Das hat ich schon gewollt. Mein Kach und mein Mani gekauft. Այս նայք ժողովուրդն ինչ լավ բան է, հələ։ Մենք էլ այս ժողովուրդ, հələ տեսեք։ Այս էլ եմ սարքել։ Այսա։ Այդա մեկ էլ ստե բանը ես սարքել եմ, ուրա։ Սպասի, հələ տենանք ուր այդ ժողովուրդ։ Ուրա, բացում էր, կոտը եմ այդամ։ լավ ժողովուրդ ջան։ Так, հիմա մի հատ ցույց տամ ինչեր ենք սարքել, ուզում եմ ես ջրով անեի, բայց այն էլ չեղավ։ Այն մի րոպե, աստիճան են ջուրը ուրա։ Ох, ջուրը ջարդվել։ Արա վասմինս։ Հալավ։ Օքեյ, ժողովուրդ։ Հիմա ես ինչ սարքեմ, դուք գրեք վիդեոներում։ Շիմ կարտելը։ Աշկիս դավոն մտավ իմ մոտ ժողովուրդ։ Խափում եմ, արա։ Ախպախ, ես խափում եմ, այո։ Լավ ժողովուրդ։ Հիմա ես կսարքեմ այս նրանից եւ հիմա մեզ պետքական բաները մի հատ վերցնենք։ Միուտանը մեծ շանխտի։ Այսինքն սակլացել մենք։ Ստեղ վերցնում ենք մենակ։ Էս։ Էս։ Էս մեկ էլ ինչ պիտի վեկալին կարա։ Հա։ Ու էս։ Էս էլ որտեղ սարքենք այստեղ։ Սենց։ Սեն ժողով։ Սի չարին կարա։ Արա դեպ է։ Դա վեկար։ Ինչը։ Ես եկա Սամվելի մոտ։ Արա, ես էլ սխալ արեցի։ Դի մի հատ այս կոմ անի։ Այդ դադամխի ես սխալ անում։ Բա դու պտի խոսաս, բա։ Դու խոսաս ես չիշտ անեմ։ Երա։ Ա, լավ ժողովուրդ։ Այսպես, սենց, բայ ես ինչ արեցի արա։ Ինգան աչի, օբոբները աչի։ Այդ ինչ ես երկում։ Ինգան աչի, օբոբները աչի։ Է, պրիորը այդ մտես ունը։ Մինիկ է դարդարդես ունը։ Այն պրիորը ես երկում։ Հա։ Որը չեմ իչում սենց էր, թե ոնց էր, էլ սպասի, լավ։ Մտես ունը։ Սամո, հլահարի իմը ջնջակ նորից քաշենք։ Հալա դու ջնջի, մտի Google ասեմ ինչ գրես։ Էի պրիորիտետ նշանը, մինիկի դաստան նշանը։ Լավ, բարա ինչ ես երկում։ Հալա քին ինչ ես։ Բա որ եղավ։ Լավ, քեզի մյակ համթի ուրին կոմից։ Հորես ինչ արեցի։ Բա։ Կանամ մենակ եմ Արանջանից։ Արա, ես ինչ եղավ արա։ Արա, մի հատ էլ ենք օգտի արա։ Արանջանից մի քանի խաղ ջնջամ։ PUBG-ն ջնջամ սամ։ PUBG-ի՞։ Հա։ Չէ, թող մնա, որ էս հարցը մենք ֆորմատ անենք, խաղանք։ Երաշիկի խաղը ջնջամ։
आई थी हाँ सारे फाइट ने जंजाम चल और ऐसे किस हार्ट से ना दो और खाओ ऐ ती खोर रखोस ना और ती खाओ जंजाम ऐसे जंजाम पाना जंजीम इसे कार पार्किंग का जंजाम जंजाम कार पार्किंग का नौरा गेगे सीमा ना इसे करना अरे इतना रखोस नौरा कार को गेगे रहले चिल्लस्पे अरे ब्रावर स्टार सस्ते कांगे लस्ते अरे ये लिखे इनका तो ब्रेस गालू भी है ही स्टे सेंसर सेंस सम और छे मोड मोड ओवर आई सेनो बम काशम सेनो बम काशम इन्चे अनिंग करते चिल नहीं गूगल ऑफ करनी ऐसे क्या नहीं करा गूगल ऑफ ऐसा इनमें सेंसर Sam, Google a sensor in. Sam. Sam, Google a sensor. Ara, Google a shilnum. Apa, Google of kashi normal. Seche, et happy mode lava chi. Iskrim. Sam. Iskrim, asa. Orte, Google a krim Minecraft skachet. Herviskraft. Չէ, այլ է մոտիկից։ Որա մութ հանգավ սպասի կլիմայց։ Գրեց իմ անի կրավ։ Լուշ բաջին։ Հերվիս գրեմ ինչ է։ Սկաչայց։ Հերվիս։ Ոկի, հա։ Ոպ, ժողը մտեսա, տեսեք։ Դնում ենք լայք։ Եվ, որպիսի այս ես լավ Ինչ ուզում եք սարքեմ, ինչ խաղ եք ուզում նկարեմ։ Հիսա, բիլի։ Ասեք նկարեմ։ Արա Play Market ով ես գրել։ Արա, չէ, էսա։ Էս եմ գտնում։ Արա քաշեց էսի։ Արա լի մի օր, բայց թվերը կարող են ուրիշ քաշե իր արել։ Քաշեց։ Թվերը ոնց որ ուրիշ է, դա։ Okay. Okay, էսա okay, էստեղ։ Սխմի վրան։ Սխմի։ Ա ես ես արեցի։ Նորից։ Որ շամբ ջա լեր վես չնդե։ Չէ՞։ Անջատ եմ ինքը կքաշիս։ Չէ թող տես նա։ Խիարը անջատ եմ ես չես նայեմ։ Կքաշի։ Ահան։ Շնորհավոր եմ նոր եւ շուտ ծնեմ։ Բաբո։ Դայ, դա։ Սամո սարի ձետոս է չապ կտելում։ Այս էին չամո հեգորի բոթերը լավ բա չէ։ Հեսա ժողովորդ։ Այս որ այս քանը կհանդիպենք, դրեք լայք և բաժանուշագրվեք մեր արիքին։ Այդո։ Որպիսի դուզ կան այսպիսի վիդոներ։